Արգելեր ուստադիտողներ, բարի լույս, ասում ենք բարի լույս և շարունակում ենք մեր գործընթացը, իսկ ովքեր մեզ հենց նոր են միացել, շատ շնորհակալություն, որ ընտրել եք հենց Ֆորտունա Լորդու մարզային է և օրանց եք ացնում բաց սենյակի հետ։ Եվ ես էլ միանում եմ այս ողջիններին ու ասում բարի առավոտ, ելի հեռուստադիտողներ ջան, և թող այսօր մարտի 16-ը ձեզ համար լինի հաջողության, երջանկության, լավատեսության և անպայման բարձր տրամադրության օր։ Շաբաթը սկսված է, մի վախեցեք երկու շաբաթին ծանր չի լինում, եթե դուք հավատում եք այն մտքին, որ ամեն ինչ սկսվում է հենց լավ առավոտից և լավ տրամադրությունից, և ամբողջ շաբաթն անցնելու իհարկե բաց սենյակում ու բարձր տրամադրությամբ։ Այո, արդեն ամսի 16-ն է, հա, ոնց հասկացանք։ Այո, օրերը թռնում են, իսկ մենք մնում ենք այսպես և ինչ ենք տանում աշխարհից, իհարկե ոչ մեկ ոչ բան չի տանում, այլ բայց կան մարդիկ, ովքեր օրինակ հենց ամենասկզբից այսպես նախանձում են, նախանձով են լծված և ուզում են այնպես անել, որպեսզի դիզեն ինչ-որ, չգիտեմ, կարողություններ, մեքենաներ կամ ոսկիներ, որոնք այսպես թե այնպես մնալու են այստեղ, իսկ նրանք այնտեղ դրանք չեն կարողանալ օգտագործել և իհարկե կաշարքել չեն կարողանալու տան, և իհարկե, այո, ոչ մի բան էլ չեն կարողանալու անել, իմ սկուրեր տանում իմ մտքերը։ Մտքերը թաթուլի տանում են նրան այն ուղղությամբ, որ նախանձը, ինչպես հոգևորականներն ասում, մեղք են, բայց նաև մասնագետները և գիտնականները հաստատում են, որ նախանձը խլում է մեր կյանքի տևողությունը։ Այն մարդիկ, ովքեր հաճախ նախանձում են, նրանք դիմացինին չեն վնասում այնքան, որքան որ իրենց։ Թաթուլ, օրինակ, եթե ես հենց հիմա քեզ նախանձեմ, միանգամից իմ գույնը կփոխվի։ Համարդիմ ինչին պետք է դու նախանձես նախ եվ առաջ։ Ասենք անակ վերնաշապիկին, եթե նա այդպես կարող է ասել, որի վրա գրած է լևիս։ Այո, տամ քեզ։ Բայց եթե դու չփորձես տալ ինձ այդ վերնաշապիկս, ելի բարեկամներից, եթե ավելի լուրջ, այն մարդիկ, ովքեր նախանձում են, նրանց մոտ առողջաբանական խնդիրներ ևս ի հայտ են գալիս, և նախանձի հետևանքով մարդը կարող է ձեռք բերել որոշ հիվանդություններ։ Մասնավորապես հենց մարդու մեջ սկսում է աշխատել նախանձը, նա անմիջապես գունատվում է, որովհետև այսպես ամնատանոթները նեղանում են և արյունը արդեն դժվար է մատակարարվում, հետո դեղնում են։ Հաստորեն կարող եք այսպես քայլել փողոցներում և տեսնել, որ ինչ-որ մեկը մի անգամից այսպես գունատվեց, դա նշանակում է, որ նա լցվեց նախանձով դեպի ձեզ։ Չէ, դա այնպես չի, որովհետև գունատությունը կարող է նաև այլ հիվանդությունների մասին խոսել, բայց մարդիկի բնատուր այսպես բան են, գունատված են։ Բայց ամեն դեպքում հենց նախանձը արտահայտչյան միջոց կարող է դրսևորվել գունատությամբ և հենց այն հայացքով, որ դուք զգում եք, որ ինչու՞ն այդպես գույնը փոխեց, միգուցե նա դարձավ ավելի դեղնավուն, ուրեմն նրա մոտ սկսեց արտադրվել լեղի ավելի մեծ քանակությամբ և նա նախանձեց ձեզ։ Մի խնայեք բարություն տարածել և մի խնայեք լավատեսությամբ լցվել մարդկանց նկատմամբ, որովհետև այս դեպքում արդեն ինքներ ձեզ առողջություն կմաղթեք։ Այ, ավելի լավ կլինի, որ լցվեք դուք սիրով և ավելի շատ սերը թևածի ձեր մեջ և ձեր ընկերների և ձեր եղբայրների, մի խոսքով բոլորի հանդեպ, քան այս նախանձը, որը այսպես կարող է գերակշռել և ձեզ տանել դեպի ավելի վատ տարածում։ Իսկ կա նաև մի այսպիսի խոսք չէ, ասում են բարի նախանձ, ես դա ճիշտ ասած այդքան էլ չեմ հասկանում, բայց ինչևից է, չեմ քննադատում կամ չեմ կարող ասել դա ճիշտ է, թե սխալ է, բայց ինձ համար ես օրինակ մտածում եմ, որ այդ բարի նախանձ, եթե նախանձ բառը կա մեջ, այլ դրա բարի նախանձը ո՞րն է, բարի նախանձով լցվիր դեպի անահիտը և ունեցիր այդ կապիկ, կապույտ կապիկ։ Կամ էլ այդ կանաչ վերնաշապիկ։ Եվ ասվում է մեկ այլ մեկնաբանությունում, որը կա մեր այսպես նոր կտակարանի սաղմոսներից մեկում, մեկ այլ մեկնաբանություն է ասվում, ձեր ունեցողը չի նախանձում, չի գոռոզանում, չի հպարտանում, անպատշաճ վերաբերմունք չի ունենում, միայն ինքն իր մասին չի մտածում, մի եղեք բան ուրակի պես միշտ դեպի ձեզ, միշտ դեպի ձեզ, այլ եղեք սղոցի պես մեկ դեպի ձեզ, մեկ դեպի անահիտին։ Այսպես այլ լավատեսական նոտայով բարի սիրով ասում ենք եւս մեկ անգամ բարի առավոտ ու թող այս լույսը իր հետ բերի միմիայն բարենսիելի բարեկամներ, երաժշտություն նրա ռեժիսորն է առաջարկում։ Հարգելի հեռուստադիտողներ, բաց սենյակը շարունակում է եթերում աշխատել, մենք սիրով ողջում ենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են հեռուստաէկրանների հենց այդ կողմից և նաև օնլայն տարբերակով 3w.fortunatv.am կայքի օգնությամբ։ Եվ Թաթուլ, մենք այս պահին պետք է խոսենք, թե որ տարիքում մարդիկ ինչ ուտելիքներ են նախընտրում և արդյոք ուտելիքը կապ ունի տարիքի հետ, արդյոքի պատասխանը հետևյալն է միանշանակ, այս կամ այն տարիքում հատուկ կերակրատեսակներ կան, որոնք մենք ավելի շատ ենք օգտագործում, որտեղ սեր այդպես է ստիպում։ Փոքր ժամանակ ես հիշում եմ, որ ավելի շատ էի սիրում օրինակ կոնֆետներ, այսպես քաղցր բաներ, բայց հիմա այդքան էլ
կարող է նաև օգտագործում եմ եւ այդքան շատ չեմ զգում, բայց այն զգացումը, որ կերա, վերջացրեցի, այսպես ուզում եմ հաջորդ, այդ դա այդքան էլ ինձ թվում է այսօր այդպես չէ։ Փոքր տարեկինը պայմանավորված է հենց երեխայի ավելի ճմայրական կաթի հետ կապված, դա արդեն բնազդային տարբերակ է, ես ներկայացնեմ թե դու, ես առաջարկում եմ դու ներկայացնես, քանի որ դու փոքր ժամանակ կարծես շատ ես սիրել։ Այո, երեխաները երբ որ ծնվում են, հարգելի բարեկամներ, նրանց մոտ աշխատում է 30,000 ռեցեպտորներ եւ համային այսպես բաղադրիչներով եւ նրանք ամենաշատը այսպես տարբերում են միմյանցից ավելի շատ հենց այս քաղցրը եւ այսպես ինձ թվում է նորություն չեմ ասի, որ մայրական կաթի մեջ հիմնականում գերակշռում է քաղցրը եւ ճարպերը եւ որոնք երեխային այդպես ձգտում են, որպեսզի նա այլ ավելի շատ սիրի, բայց ընթացքում արդեն տարիների ընթացքում կամաց-կամաց այդ 30,000-ները այսպես պակասում են համայն ռեցեպտորները եւ դառնում են ավելի այսպես բնորոշ տիպիկ մի քանի այսպես հստակ ուղություններով, հա, համային, որոնք էլ այսպես բերում են արդեն կանոնավորված ուտելիքի հանդեպ ինչ-որ վերաբերմունքի, որոնք էլ արդեն լինում են հասուն տարիքում եւ մարդիկ այսպես ասում են, որ փոքր ժամանակում ավելի բազմազաններ ընտրությունը եւ սերը դեպի ուտելիքները, նաեւ իստում է նաեւ ճանաչողական, որովհետեւ դու չես ճանաչում, չէ, չգիտես դա ինչ ուզում ես փորձես, իսկ արդեն հասուն տարիքում կայացած ժամանակ դու այսպես ունենում ես ճաշացանք, որը արդեն դառնում է քո սիրելի ճաշացանքներից այսպես մեջ։ Թաթուլ, IT բանիր սիրում ես։ Ինձ թվում է այո։ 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 Ուրեմն այս հետազոտությունը քեզ համար չէ։ Որովհետև այս հետազոտության արդյունքները ես մտածեցի հենց ինձ համար։ Ուրեմն դա քո համար չէ։ Չեմ իմանում, ես պետք է ճշտեմ, որ դու արդյոք ճիշտ ես, թե չէ։ Իսկ դիտապտուղ սիրում ես։ Այո։ Ուրեմն 25 տարեկանի սահմանը հատում ես։ Եթե դիտապտուղ չեմ սիրում, ուրեմն չես հատում։ Այո։ Դեռ նոր պետք է լրանա 25 տարին, բայց դու ամեն դեպքում մոտենում ես։ Հարցում են կատարվել Սիրելի բարեկամներ 1950 մեծահասակ մարդկանց շրջանում եւ հետազոտողները կազմել են 20 կերակուրներից բաղկացած ցուցակ, ըստ որի ըստ տարիքային նախմբի պետք է ասվի, թե որ տարիքային խումբը որ կերակրատեսակն է շատ սիրում։ Սխտորի եւ սոխի մասին մենք սկսում ենք համակերպել եւ այն արդեն իսկ օգտագործել 20 տարեկան հասակում։ Պղպեղ եւ սմբուկ շատերը փորձում են 21 տարեկանում։ Պարմեզանը եւ երկնագույն պանիրը համեղ է թվում, եթե դուք արդեն 22-ի սահմանը հատել եք, իսկ ծնեբեկը եւ ավոկադոն 23 տարեկանից ոչ շուտ չեք նախընտրում։ Բրի պանիրը եւ խեցեմորթը մեզնից շատերին համեղ է թվում այն դեպքում, երբ միայն 24 տարեկան ենք, հարգելի բարեկամներ, իսկ հացիտապտուղ մենք սկսում ենք օգտագործել ու սիրել ու հասկանալ նրա համը 25 տարեկանից ոչ շուտ։ Այսինքն, եթե 25 տարեկանի մոտենում ենք, միայն այդ ժամանակ Թաթու, միայն այդ ժամանակ։ Այնակ չնայած ես միչեվ հիմա չեմ սիրում դիտապտուղ։ Իսկ եթե կան չսիրված գերակուրներ եւ դուք չգիտեք դրանք ինչպես անել կամ այլ դե չի բան, գիտնականները պարզել են, որ դրանք կարելի է օգտագործել ընկերական միջավայրում, այսպես գրազգալով միմյանց հետ, այդ էս ես ակուտեմ եւ այդպես կարող եք նաեւ համտեսել եւ իմանալ դրանց համը։ Իսկ թե ինչու է ասում IT պանիր սիրում է Թաթուլը, թե ոչ, IT պանիր սիրում են նրանք, ովքեր 28 տարեկան են եւ ոչ ավելի փոքր։ Բա։ Կամ բան։ Եվ արդեն հիմա ժամանակն է, որ եթերային էստաֆետը հանձնենք Անին ու ասենք Անի ողջույն։ Ասենք նրան, հա, ողջույն։ Ողջույն Անի։ Ողջույն։ Ողջույն։ Այսօր մեր նորաձևության հարթակում միշտ հետաքրքիր դեպքեր։ Լոնդոնյան մետրոն տեղի է ունեցել Blue Bell-ը ներքնազգեստների ծուցադրություն։ Այո, այո, ամենասովորական հասակական մետրոն տեղի է ունեցել Blue Bell-ը ապրանքանիշի հավաքածուի ծուցադրություն։ Իդեպ, այս հավաքածուն կրում է հիզմոխրագույնի 50 երանգները անվանումը։ Բրենդի հիմնադիր Էմի Յաբենդելը հայտարարել է, որ հավաքածուն ներկայացնում է կնոջ համարձակությունն ու ինքնավստահությունը։ Կազմակերպությունը որոշել է, որ ցուցադրությունը բարձր տրամադրություն կփոխանցի մետրոյից օգտվողներին։ Jennifer Aniston-ը նշել է, որ այս ցուցադրությունն իր կյանքի ամենալարված ու նյարդային շոուներից մեկն է, սակայն նրան շատ է դուր եկել։
Ճապոնիան լուսավորվող կիսաշրջազգեստ են հորինել։ Ճապոնիան ինչ խոսք յուրօրինակ և անսովոր երևույթներով լի երկիր է։ Յուրօրինակ է նաև ճապոնական նորաձևությունը։ Դիզայներ Կիոյուկի Ամանոն յուրօրինակ են նաև նրանց անվանումները։ Վերջերս մի օրիգինալ կիսաշրջազգեստ է հորինել, այն լուսավորվում է։ Կիսաշրջազգեստի ստորին հատվածում ոչ մի նախշեր չեն կարում, իսկ լուսավորությունը ապահովում է հատուկ կտորը։ Այս նոր հագուստն անվանում են Հիկարո, ինչը ճապոներենից թարգմանաբար նշանակում է փայլող։ Այս լուսավորվող կիսաշրջազգեստի շնորհիվ կանայք ցուցադրում են իրենց ոտքերի ամենագրավիչ մասը։ Բեն Սթիլերի և Օուեն Ուիլսոնի մասնակցությունը Վալենտինոյի ցուցադրությանը ցնցել է նորաձևության սիրահարներին։ Պարզվում է Փարիզ ժամանած աստղերից, այդ թվում նաև Լեդի Գագայից և Ռիհաննայից, Քիմ Քարդաշյանին պարբերականների առաջին էջերից հնարավոր է եղել հեռացնել միայն Բեն Ստիլերը և Օուեն Ուիլսոնի օգնությամբ, ովքեր բեմահարթակ են բարձրացել Վալենտինոյի ցուցադրության ժամանակ։ Դերասանները մեծ ինքնավստահությամբ պոդիում են բարձրացել և ապրանքանիշի Աշունձը մեր 2015 հավաքածուի ցուցադրության ժամանակ ներկայացրել տղամարդու կոստյումներ և մետաքսե նինջազգեստներ։ Այս փաստը մեծ իրարանցում է առաջացրել նորաձևության աշխարհում։ Բեն Ստիլերի և Օուեն Ուիլսոնի մասնակցությունը Վալենտինոյի ցուցադրությանը մեծ բոլորիս հիշեցնում էր, որ շուտով մեծ էկրաններ կբարձրանա նաև Զուլանդեր սիրված ֆիլմի շարունակությունը 2016 թվականի փետրվարի 12-ին։ 14 տարի անց ֆիլմը կպատմի այս խենթ հերոսների արկածների մասին։ Դերասաններին, ովքեր զվարճացել են Փարիզում, մոռացության են մատնել Պիեր Պաուլո Պիչոլի և Մարիա Գրացիա Կյուրիի ցուցադրությունները։ Իսկ ինչ վերաբերում է հավաքածուին, ապա Total Black կերպարն այս անգամ բավականին հարուստ ու բարդ է ստացվել, համադրված ժանյակներով, տարբեր կտորներով, ծոպերով, բարդ ասանակործությամբ և փայլուն քարերով։ Ձերությունը չի պաշտպանում սիրուց, բայց սերը պաշտպանում է ձերությունից։ Կհանդիպենք։Բարեկամներ, մենք այս ծրագրի, մեր այս ծրագրի, այս հատվածում ամենաամենալիաննայի հետ ամենաամենանայից ենք խոսելու ողջույն Լիաննա։ Ողջույն։ Ինչպես ես։ Լավ եմ, շնորհակալություն։ Լիաննա, առհասարակ անկյանքը սիրում ես չափել ամենաամենաներով, ամենաաղմկոտ տարածքում լինել, ամենալուր անկյունում նստել։ Ոչ, իհարկե չեմ սիրում, բայց ամենաամենան մեզ է սրամությունում փաստորեն։ Եվ ինչ հետաքրքիր նյութով ենք այսօր ներկայանալու։ Խոսելու ենք լռությունից, այսպես ասեմ։ Բայց մի անգամ դու շատ ես իմ լռություն։ Երբեմն մարդու համար պետք է, որ ինչ-որ մի ժամ գտնի և վայելի լռությունը։ Բայց ինչ եք կարծում, օրինակ ինչքան կարող եք կատարյալ լռության մեջ մնալ։ Ես 10 րոպեից ոչ ավել։ Մտածես էլ կարող այդքան։ Չէդքան կարող ընդհատել։ Չգիտեմ, ճիշտ ասած, բայց առհասարակ երևի չկարողանանք ավելի երկար գտնվել, քան մեզ պետք է։ Համամիտ եմ ես հաճույքի։ Իսկ դու Լիաննա։ Կարծում եմ ես էլ, բայց կարծում եմ մի կես ժամ կդիմանամ լռության մեջ։ Ես հաստատ մտածեցի, որ 5 րոպե։ Այո։ Իսկ ունեք ձեր անկյունը, որտեղ կարող եք կատարյալ լռություն տիրել։
կատ այդպիսի վայր։ Այո։ Այո։ Ամեն ինչը ամեն մեկը ունի իր այդ տեղը, որտեղ կարողանում է հանգստանալ, թե դա կլինի լրության մեջ, թե մի քիչ ավելի ամուկոտ, բայց կան այդպիսի։ Բայց կան երաշտություն։ Աշխարում ևս կա այդպիսի մի վայր, որը 99.99% ձայնամեկուսացված է։ Այս վայրը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Մինեսոտա նահանգի Սթիվեն Օրֆիլդի լաբորատորիայում։ Այս լաբորատորիան բաղկացած է շատ հաստ պատերից, մոտ 12 մետր պատեր է, որից 10 մետրը երկշերտ պողպատից է, 1 մետր բետոնից և ևս 1 մետր տախտակներով է պատված։ Հատակը այս լաբորատորիայի ձգված ցանցով է ամրացված, որպեսզի նույնիսկ քայլելիս ոտնաձայներ չլսվեն, և ապահոված է կատարյալ լռություն։ Հոսքով մարդիկ իրար կողքով անցնում են, բայց լռության մեջ։ Այնքան պատերը հաստ են։ Այո, այստեղ փորձարկումներ են կատարել, թե ով ինչքան կարող է դիմանալ, և պարզվում է, որ մարդը ոչ թե աղմուկից է ավելի անհանգստանում, այլ հենց լռությունից։ Այսինքն, եթե մարդը չի լսում իրեն սովոր աղմուկը, նա արդեն ինքնին անհանգստանում է, նույնիսկ կարող է վախի զգացում առաջանալ։ Հատը զգալ իրեն, ոյ ես խեմ լուր։ Այս լաբորատորիայում 15 րոպե և ավել մնալու դեպքում մարդկանց մոտ կլաստրոֆոբիա է առաջանում, նույնիսկ սրտխառնոց, նույնիսկ ձայնային պատրանքներ են առաջանում, մի խոսքով ոչ բոլորն են կարողացել երկար դիմանալ, այստեղ նույնիսկ ինքը հիմնադիրը կես ժամ կարողացել է դիմանալ, ոչ ավել։ Դա ինչու է հիմնադրել, Լիլիանա ջան, այստեղ ամուկոտ պատեր ստեղծին, ինչ ես լռության պատեր ստեղծին։ Դե քանի որ մարդկանց մեկ-մեկ լռությունն է պետք, այդ մեկ-մեկ պատերն են որոշել է լրիվ ձայնամեկուսացած մի վայր ստեղծել։ Շատ ապրես մեր բարեկամ, որ ստեղծել ես այդ պատերը, հուսանք հայերով ընտեղ լինեն, ես թվում է չի խանգարա այնտեղ նորից էլ շխուր այսպես գցել է։ Հայ, բայց կյապապուտ ես պատույնը հայերով։ Իդեպ ամենաերկար ժամանակահատված, որ մարդ կարողացել է դիմանալ այստեղ, դա 45 րոպե է, սա ռեկորդ է այս լաբորատորիա փորձարկումների համար, և այդ մարդը 60-ամյա գրող Ջորջ Մայքլսոն ֆոնն է եղել։ Ես գումեի, որ նա պետք է պայման բանաստեղծին։ Այո, նա նույնիսկ գրել է մանրամասն իր գտնվելու մասին, և պատմում է, որ երբ մտավ այդ սենյակ և դուրը, այդ ծանր դուրը փակվեց իր հետևից ու ինքը հայտնվեց կատարյալ լռության մեջ, սկզբի մի քանի րոպեները նա վայելել է այդ լռությունը։ Հետագայում արդեն սկսել է լսողությունը լարվել, լսել է իր իսկ շնչառությունը, սրտի բաբախյունը, նույնիսկ պատմում է, որ լսում էր, թե ինչպես է իր երակներում արյունը հոսում։ Որոշ ժամանակ անց նույնիսկ իր գլխում ինչ-որ ձայներ է լսել, դա հենց գալյուցինացիաներն են ձայնային, սակայն կարողացել է իրեն տիրապետել և 45 րոպե դիմացել է և վայելել լռությունը։ Ուր է, թե բախտ վիճակվի, մի ենք էլ գնանք, տեսնենք, թե ինչ ռեկորդներ ենք այնտեղ սահմանելու։ Ինձ թվում է, դու 40 վայր կյանքը դիմանաս։ Դե տեսնենք, ով իմանա։ Շատ շնորհակալություն, Լիլիանա, հետաքրքիր ամենաների շարքը ներկայացնելու համար։ Իսկ մենք շարժվենք առաջ և ասենք, որ հետաքրքիրը որտեղ է։ Հետաքրքիրը առջևում է, մենք չենք լռում, հարգելի բարեկամներ, խոսում ենք հեչուկս այդ 60-ամյա գրողի։ Եվ ավելին, երաժշտություն է հենց հիմա մեր եթերում։ Ավելին, բարելով ենք խոսում։ Սիրելի բարեկամներ, բաց սենյակը բացեց հյուրասրահի դռները և մեջ տաղավարում կնած մեկ ամսյակին շրջանակներում, այս գեղեցիկ սեռից ոչ պակաս գեղեցիկ ներկայացուցիչ ենք հրավիրել թաթել։ Ես ներկայացնեմ, չէ՞։ Անպայման։ Անպայման։ Լոռու մարզային գրադարանի այլ խմբերի հետ աշխատանքների և սպասարկման բաժնի վարիչ
Անիցա Գենջյանն է մեր տաղավարում, բարի առավոտ ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն այս գեղեցիկ միջոցառման համար, հրավերքի համար, որ տասեցիք այդ գեղեցիկ սեռին։ Շնորհավորում ենք իհարկե։ Կանանց միամսյակը ճիշտ է, չէ՞, որ քանի որ մեզ նայում են նաև տղամարդիկ, ճիշտ է, չէ՞, որ մարտի 8-ից ապրիլի 7-ը չէ, այլ ապրիլի 7-ից մարտի 8-ը։ Այո, ճիշտ է։ Պաստորեն մենք պետք չէ այս ամսվա ընթացքում շնորհավոր ենք։ Չէ, անընդհատ կարող եք շնորհավորել։ Ես արդենից օգտվելով շնորհավորում եմ կանանց գեղեցկության այսպես միամսյակի կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ միշտ մնաք այսպես գեղեցիկ, կանացի եւ հմայիչ։ Ինչպես եք։ Լավ, մերսի, շնորհակալություն։ Եվ մի հարց, որը մենք միշտ սիրում ենք տալ մեր հյուրերին, ինչպես եք սկսում ձեր առավոտները։ Ո՞վ տարբերություն ձեր առավոտների մեջ։ Տարբերությունների իհարկե լինում են, առօրյաները իրար նման չեն լինում։ Դա է կոչվում ուղղակի առօրյա, բայց միշտ տարբեր են եղնում մեր օրերը, մենք ինչպես բոլոր հայ ազգը, չնայած դա մենակ հայերը չեն, դա բոլոր ազգերը սկսվում են մեկ բաժակ սուրճից, թե տանը, թե աշխատանքի վայրում, բայց ասեմ, որ ես աշխատանքի վայրում չեմ սիրում ցույց տալ, թե ես սուրճ եմ խմում, թե ինչ եմ անում, իմ անձնական, իմ կենցաղը ես չեմ սիրում ցույց տամ իմ ընթերցողին, դրա համար աշխատում եմ չնկատվի այդ ամեն ինչը, ընթերցողը չտեսնի իմ անձնական ապրումները, իմ բնավորությունը, իմ տրամադրվածությունը, դրա համար ինչքան երբ իմ ընթերցողին մեզ մոտ հաճախում է, մենք պարտադիր ժպտում ենք, մենք պարտադիր դրական լիցքեր ենք հաղորդում, որպեսզի ինքը շատ դրական կնա, անգամ մերժման տարբերակում ինքը անպայման ուրախ կնա, բավական կնա մեզանից, էլ բավարարված։ Այո, շատ լավ։ Ինձնում է դա ամենալավ կարևոր նախապայմանն է, հենց գիրքը վերցնելու եւ տեսնելու, որ իրեն արդեն ժպտում են, սեր դեպի արդեն գիրքը, սեր դեպի ընթերցանությունը, կարդալը եւ ամեն ինչը։ Ընթերցանությունը կա, ընթերցանությունը միշտ եղել է եւ կմնա։ Ուղղակի ասենք տարբերակներն են բազմաթիվ հիմա դարը։ Հիմա կա ընթերցանություն էլեկտրոնային ձևով, ճիշտ է, մեր գրադանն էլ ունի ընթերցանություն, մենք էլ ենք ընթերցում էլեկտրոնային ձևով, բայց դա չի նշանակում, որ տպագիր հրատարակչությունը պետք է չընթերցվի, որովհետեւ տպագիր հրատարակչությունը ընթերցելիս այդ թղթից կարդալիս, ասենք ասեմ ես ձեզ, զգացողությունները լրիվ ապրում ես, լրիվ, իսկ էլեկտրոնային ձևով դու կարող ես ռեֆերատ գրես, ինչ-որ մի հատվածներ ընթերցես, ինչ-որ բա, բայց գեղարվեստական գրականություն կամ ինչ-որ մեծ բովանդակություն ունեցող դու չես կարող դա ուղղակի մարդը ի վիճակի չի դա, այո, զգալը։ Իսկ գիրքը դուք ընթերցելիս զգացել եք, որ ընթերցում եք գիրքը, մեկ է մենք, որ ոչ թե ընթերցեցի, այ տեսա ես այդ ամեն ինչը, ապրեցի, դա հենց տպագիր հրատարակչությունն է։ Իսկ արդյոք էլեկտրոնային տարբերակի հայտ գալուց հետո, հայտնվելուց հետո այդ տպագիր ընթերցողները, հա, չեն պակասել նրանք, ովքեր սովորական գիրքն են նախընտրում կարող։ Չէ, չի պակասել, չէ էլ պակասի, ես մի անգամ էլ եմ ստուդիայում ասել, որովհետև 60-ական թվականներին, ճիշտ այս ես այդ ժամանակ փոքր եմ եղել, բայց դա ինձ իմ ընթերցանության ինֆորմացիան է տվել, որ ես գիտեմ, 60-ական թվականներին, երբ որ Տիլիվիդինյան դուրս եկավ, ժողովրդին ասում էին, որ սյո, թերթեր չեք կարդալ, գրքեր, Ծիլիվիդինյան, սախ պտի հեռուստացույց ցեղնի, դուք պետք ամենակ հեռուստացույց դիտեք, չեք ընթերցելու, հիմա որ թիվն է եւ որ դառնա, բայց մենք դեռ ընթերցում ենք, դեռ նույն տեպերով գնում ենք, Ծիլիվիդինյան իր տեղ ունի, թերթը, գիրքը, ամեն բան իր տեղ ունի, մենք կարանք Ծիլիվիդինյան նայենք, դրանից հետո մենք թերթը ընթերցենք նույն ինֆորմացիան ու տարբեր ձևով ընկալենք, որովհետև թերթի տպագիրը մի քիչ ուրիշ ձև է, այլի նույն բանն էլ գիրքն է, տպագիրը ուրիշ է, ու մենք կարող ենք ֆիլմը դիտենք, ֆիլմից հետո գիրքը ընթերցենք եւ դնենք քննարկման, արդյոք ռեժիսորը ճիշտ էր նկարահանել կամ լավ էր, հենց այդ տպագիրն է մեզ տալիս եւ զարգացնում, որ մենք կարողանանք լավը վատից տարբերենք։ Իսկ եթե համեմատական տանենք, օրինակ ձեր տարիքի, ձեր երիտասարդության ժամանակվա, ճիշտ է, դուք հիմա նորից երիտասարդ եք եւ շատ լավ եք պահպանվել եւ ամեն ինչ շատ լավ է, բայց այ օրինակ եթե ուսանողական տարիներին, հա, ի նկատի ունեմ, եթե համեմատական տանենք ձեր ուսանողական տարիների եւ հիմիկվա ուսանողական տարիների հետ, այ երիտասարդների հետաքրքրվածությունը դեպի գիրքը, կա թե չէ։
Ես ասեմ, որ տարբերությունը տարիքային պանով այդքան մեծ չի, մեր ժամանակ էլ կար, որ գիր կարդալ, ամոթ էր կար, բայց ես ասեմ, որ դա ընդամենը ցուցադրական պահն էր, բոլորն էլ կարդում էին, բոլորն էլ իրանց պահանջված ինֆորմացիան անպայման ինչ-որ մի տեղից քաղում էին և ստանում էին, այո, դա կլներ թե թերթը, մամուլը, թե կլներ գեղարվեստական գրականությունը, ասեմ, որ իմ ես նենց բաժնեմ ավարտե, մատենագիտական բաժնեմ ավարտե, մեզ մոտ հնարավոր չէր չընթերցել, իմ ընկերուհիները բոլորը ընթերցում էին և պրոպագանդում էին գրականությունը, հա, իսկ հիմա, ասեմ հիմա էլ չի նվազել, ես շատ գոհ եմ իմ ընթերցողներից, ես շատ գոհ եմ մեր երիտասարդությունից, որովհետև ում հետ ես շփվում եմ, ասեմ, որ ես հասարակության, երիտասարդության, ես չեմ մասի, մեծ մասի, բայց 50-ի հետ երևի շփվում եմ իմ գործի բերումով, հա թե ՀԿ-ների հետ, աշխատանքների, դեռահասների հետ, ես ասեմ, որ ցուցանիշը շատ լավն է, շատ բարձր է, ունեմ աշխատանքի արդյունք, իշնորհիվ մեր երիտասարդության, և չեմ զգացել, ոչ որ մեկը գուզեր խուսափեր, իմ հետ շփվելիս խուսափեր ասել, ես չեմ կարդում կամ հետաքրքիր չի, իսկ եթե եղել է նման դեպք, ես ասել եմ, որ դա մենակ գեղարվեստական գրականություն չի, դա տարբեր մասնագիտական գրականություններ կարող են լինել, որը իրանց անձին կհետաքրքրի։ Պարզապես իմ հարցը կայանում էր նրանում, այ կան չէ, մարդկանց մի այսպիսի տիպ կա, որոնք միշտ ասում են մեր ժամանակներում, մեր ժամանակներում մենք գիտենք ինչ ենք անում, ես ասեմ, որ դա միշտ եղել է կլինի։ Այո։ Մենք էլ ենք հիմա մեր երեխաներին, դա ասում մեր երեխաներ անձ երեխաներին են ասում, կարդացել եք ացիդից։ Դա եղել է, իսկ պակոնվիկով եկել է, ու պտի եղնի միշտ էլ, դա մենք միշտ, բայց մեկ-մեկ էլ, երբ որ անկարգություն են անում երեխաները, մենք հիշենք, որ նույն անկարգությունը մենք ենք արել, բայց երեխաներին ցույց ենք տալիս, որ մենք շատ ենք, իհարկե մեր ժամանակ այդքան չարչենք, այլ խմբերի հետ աշխատանքների և սպասարկման բաժին, ինչ ծրագրեր է իրականացում, ես գիտեմ, որ շատ ծրագրեր և նպատակային, հա, այս ծրագրի մասին։ Հա, ասեմ, որ դուք մեր բաժնի անվանումը հենց ինչ-որ մի բան հուշում է, այլ խմբերի հետ աշխատանքների և սպասարկման բաժին, այսինքն մինչև սպասարկերը մենք կատարում ենք որոշակի աշխատանք, այդ որոշակի աշխատանքը ամենաբարդն է։ Այո, մենք հատուկ խմբեր ենք կազմում, ասեմ, որ այս ծրագիրը, որ սկսեց, մենք մեր տնօրինության հետ որոշեցինք, որպիսի անմիջապես արդյունք ունենանք, լավ արդյունք ունենանք, մենք մենակ չեղնենք, մենք ընկերներ ունենանք, մենք որոշեցինք տարբեր հասարակական կազմակերպությունների հետ համագործակցություն հաստատենք և հաստատեցինք, արդեն շուրջ 11 տարի է գործում այս բաժինը, ասեմ, որ ինքը նորաստեղծ, նորածին բաժնա, սենց բաժին չի եղել, հա, ոնց որ առաջինը մենք ենք ներդրել, շատ տարբեր մարզերում էլ են բացել ես բաժինը, բայց չի գործել, փակվել, ալոր մարզում դեր գործումա, հա, իշնորհիվ աշխատակիցներ, չգիտեմ, ճիշտ ուղի բռնեցինք, թե ինչ եղավ, ասեմ, որ մեր ընկերներն էլ են շատ լավ, իրանց շնորհիվ էս ամեն ինչ սենց բռնեկվեց և հիմա մեծ քանակությամբ ընթերցողներ մենք իրանց օգնությամբ ենք սպասարկում, որովհետև լոր մարզային գրադարան քանի վիճակի չի շտատային պահի, իսկ ծավալը մեծ ապահանջարկը հիմա արդեն շատ մեծ է, ու իրանք մեր համագործակցության ընկերների հետ մենք սպասարկում ենք և կատարում ենք մեր աշխատանքները, մենք սկսեցինք համագործակցել տարբեր հասարակական կազմակերպությունների հետ, դրանք են օրան հասարակական կազմակերպությունները, բերեք չասեմ հասարակական, անմիջապես անվանումներին անցնեմ, օրան, լուսաստղ, առաքելություն Հայաստանի, խաչվող ուղիների ամենամեծ ընկերն, փոքրիկ իշխան, զանգակատուն, ցերեկային կենտրոնը, մանկատուն, ծերանոց, մեծ շեշտերը, մեծ աշխատանքները իրանց հետ են կատարվում, ասեմ, որ սկզբից, երբ որ նոր ենք սկսում, մենք այցելություն ենք կատարում տվյալ կազմակերպություն ծանոթացնելու ընթերցողների աշխատակազմի հետ,
սկսում հետաքրքրվել խոսակցության միջոցով, դասիրակության եւ իրանց նախասիրությունները, ինչ կցանկանան եւ այլն։ Եվ մենք ըստ իրանց նախասիրությամբ հավաքում ենք գրականություն, ենք ընտրում եւ կատարում ենք սպասարկումը, այցելում ենք, ասեմ, որ բոլոր կազմակերպությունները տվյալ կազմակերպության նախագահ տնորեն տրամադրում է մեկ աշխատակից, որը աշխատում է գրադարանի հետ և ինքը կոչվում է այդ կազմակերպության գրադարանավար, ինքը մեր հետ աշխատում է իմ աշխատակիցների հետ և այդ պահանջարկն ու սպասարկումն ու հանձնումը մենք կատարում ենք տվյալ անձի հետ։ Հա, ասեմ, շատ օպտիմալ, շատ արագ, շատ կազմակերպված աշխատանքներ են կատարվում։ Այդ աշխատանքների ընթացքում լինում են խնդիրներ, անհամաձայնություններ, ինչ որ առաջարկներ, ասեմ, որ գիտեք ինչ, դժվար է այնուամենայնիվ ուղղությունը բավականին բարդ է ու դժվար։ Ես ասեմ, ես դրա մասին շատ խոսակցություններ եղել, իմ հետ ոչ մի անգամ նման բան չի եղել, գիտեք, չգիտեմ ինչի է տենց, իմ հետ ոչ մի անգամ ոչ մեկի հետ ոչ ռազմագլաս, ոչ մի տենց բան չի եղել, ու միշտ իրար հասկացել ենք, միշտ իրար նկատմամբ հարգանք ենք ունեցել, ոչ մի անգամ, ու միշտ ինձ ասում են, այդ ոնց հա քեզ մոտ ստացվում, աստղի հարցել է նաև, չէ, գիտեք, աստղը ես բան չունեմ ասելու, մի գուցե եւ, բայց ես իմ մասնագիտությունը շատ եմ սիրում։ Վերջ, այդքանով ամեն ինչ ասված է, ուրեմն խնդիրը լուծվեց։ Ես գիրքը շատ եմ սիրում, ես շատ եմ հարգում Մարտ Արարածը, շատ եմ հարգում գիրքը եւ փորձում եմ, որ այդ հասկացողությունը իրար հետ, իրար հարգանքը անպայման լինի։ Այո, ստեղծում եք մի հարմոնիա, որտեղ ամեն մարդ իրեն լավ է զգում եւ դուք էլ հաճույք եք ստանում ձեր դեպքում։ Հա, այո, ու գիտեք ինչ, այդ եմ ասում, ես այսօր էլի մտածում, ասում, նյուժելի 11 տարվա մեջ ես ոչ մեկի հետ, մեր բաժինը, մեր աշխատանքի մեջ ոչ մի անգամ չի եղել ոչ մի խոսակցություն, ոչ մի վարմ, չգիտեմ, միշտ շատ լավ է եղել, ու ես դաժե որ գնացի ծերանոց, կոնկրետ օրինակ բերեմ, ասում են, վայ չէ, ով դին թերցի ծերեր են, բան, ես ոչինչ չեմ ուզում, դուք այս ստուդիայով կամերալ գնանք, մի տեսնեք, թե ոնց են մեզ դիմավորում, ոնց են գրականություն պահանջում, ոնց են, ես չգիտեմ, ու ես ուրախանում եմ, որ մենք հասանք այդ արդյունքի, մենք կյանք վիլյացնում ենք մարդկանց, էլի, ինչ եմ ծերանոց ասում, որովհետև դա մի են տեղնա, որ ինձ համար մի քիչ տխուր է, էլի, մանկատուն ես այդքան բան չեմ անում, բայց ծերանոցը, դե տա ապրենք մինչև այդ տարիքը, ես չգիտեմ, բայց ես մի քիչ տխրություն եմ ապրում, եթե որ այցելում եմ ծերանոց, բայց որ իրանց տեսնում եմ, իմ տրամադրվածությունը լրիվ փոխվում է, որտեվ իրանք ինձ լրիվ փոխում են իրանց այդ վերաբերմունքով։ Հրաշալի է։ Դա աստված ձեր գործին հարատևություն լինի, դա աստված այն նվիրումով, ինչով որ դուք աշխատում եք, թող միշտ հարատև լինի եւ դուք էլ միշտ լինեք այդ երանդով, այդ ուժով, որով հիմա հենց հիմա արդեն պարուրված եք եւ վարակել եք մեզ։ Եվ այո, ասեմ էլ, որովհետև քանի որ ծրագրերի մասին ենք խոսում, ես մի հատ ուրիշ ծրագրով էլ եմ աշխատում, ես Չելոր Մարզային գրադարանի այլ խմբերի հետ աշխատանքներ սպասարկման բաժինը, ունի ընտանեկան գրադարանավար ծրագիր, դուք գիտեք ընտանեկան բժիշկ, այդ նույն ձևնա, նույն սիստեմանա, ուղղակի բժիշկ չենք, գրադարանավարներ ենք, հոգևոր բժիշկ եք։ Այո, գիտեք ինչ, հա, ես կասեի ոգու, որովհետև շատ կա, որ գնում ես տարեցա կամ անկարող մարդա, ես չեմ ուզում կոնկրետ խմբեր շեշտեմ, ինձ համար դա հաճելի չի ու ես չեմ սիրում դա անեմ, բայց ասեմ, հատուկ մարդիկ են ընդգրկված այդտեղ և ինտելեկտուալ զարգացած մարդիկ են և մի քիչ անկարող, ինչ-ինչ պայմաններով իրանք չեն կարողանում այցելել գրադարան։ Ես չեմ խմբավորում, եթե պետք անեմ, բայց ես դա սովորաբար չեմ սիրում անեմ։ Չէ, կարիք չկա, ես դիմում եմ հստ տողարթան։ Այցելությունը կատարում ենք մենք։ Ասեմ, այս 11 տարվա ընթացքում ենք արդեն շատ խմբեր ենք փոխել ու ընթերցողն ենք անհատականում, անհատական ընտանեկան ծրագրում արդեն 11 տարի կական փոխվել է, մենք անհատական այցելություն ենք կատարում բնակարան,
նախապես զգուշացնելով, նախապես ծանոթանալով, ասեն, որ հենց այնպես չեն գնում դուրը թակում, մենք գիտենք, որ այդ մարդը կա, ինքը մեզ ճանաչում է, կամ ընթերցող ակտիվ է եղել, կամ ինչ-որ մի ձևով, կամ ինչ-որ շահառու է կազմակերպության եւ այլն, նախապես զգուշացված ընթերցող անձ, այո, մենք այցելում ենք, հետաքրքրվում ենք, տեսնում ենք ինչ ինքը ինչ նախասիրություններ ունի եւ սկսում ենք արդեն տուն այց ձևով սպասարկել։ Եթե ինքն մենք կազմակերպություն մի այցելությամբ 20 հոգի ենք սպասարկում, սա անհատական է։ Մենք ունենք հատուկ տրամադրված գումար, այդ գումարը մենք վարորդ ենք վարձում եւ վարորդի հետ գրադարանավարը այցելություն է կատարում տվյալ բնակարան, տվյալ ընթերցողին եւ ընթերցողի, ես ասեմ, եւ էլեկտրոնային ձևով եմ աշխատում։ Ունեմ Facebook-ում էջ, որ մեծ մասը իմ ընթերցողներն են, իրանց հետ այդ ձևով եմ շփվում, եւ կա հեռախոսը, եւ գրադարան են զանգում, գրականությունը պատվիրում, թե մեր ջայնի ձեռքի վրա, թե էլեկտրոնային ձևով են, այո, կապերը տարբեր, բազմաթիվ են, օրինակ տարիցներ կան, դե էլեկտրոնային չունեն, հիմնական երիտասարդության հետ են դենց կապված, բայց տարիցներ կան, որ շատ էլ զարգացած են ու շատ հետաքրքիր է իրանց հետ ավելի։ Հա, ու հեռախոսի ձևով այդ կապով մենք իմանում ենք, իրանք պահանջում են իրանց գրականությունը, ասեմ, որ մեր տնօրինությունը ցան մեծ աջակցություն ունի այս ծրագրին, ինքը լրիվ պայմանները ստեղծելա, որ այս խմբի մարդիկ չմերժվեն, եթե անգամ ինֆոնդային հնարավորությունը թույլ չտալի իրանց պահանջած գրականություն սպասարկեմ, ես կարող եմ ամբողջ լոռ մարզային գրադանի ֆոնդային համակարգից օգտվեմ։ Այո, ողջունելի։ Եվ ցավոք սրտի, շատ ցավոք սրտի, մեր ռեժիսորը արդեն հուշում է, որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, եւ ձեր սրտի խոսքը ձեր ընթերցողներին եւ ընդհանրապես մեր լոռացիներին խնդրեմ եթերից։ Ընտասախցիկը ձեզ համար աշխատի։ Անկեղծ ասած, ամեն այցելությունից ընթերցողը զգում է ին վերաբերմունքը, իմ աշխատանքը, իրանց նկատմամբ ասեմ, որ ես իմ ընթերցողներին սիրում եմ, շատ շատ հարգում եմ, ու ես ուզում եմ ամենալավն ու բարին իրանց տամ, որ իրանք ոչ մի անգամ չմերժվեն ոչ մի հարցով, թե գրականության, թե կյանքի յուրաքանչյուր ինչ որ պահանջների ընթացքում, կուզեմ, որ իրանք միշտ բավարար եղնեն, միշտ բավարարված եղնեն, եւ ես իմ ընթերցողները դա մենակ իմ ծրագրայինը չեն, ես ունեմ ուրիշ լավ ընկերներ ընթերցողներ, որոնք գալիս են, հաճախում են, եւ ընդհանրապես շատ կարդաց եք, եղեք գրագետ, զարգացած, որ հեշտ ապրեք, հեշտ հասկանաք միմյանց եւ շատ հեշտ շփվեք, ամենալավն ու բարին, իհարկե ամենառաջի հերթին ձեզ առողջություն, առողջություն եւ հաջողություն, շնորհակալություն։ Հայերի բարեկամներ, մեր հյուրն է Լոռու մազային գրադարանի այն խմբերի հետ աշխատանքների եւ սպասարկման բաժնի վարիչ Անիցա Գենջյանը, ասում ենք ձեզ շնորհակալություն եւ մաղթում հաջողություն։ Իսկ մնացեք մեզ հետ, որովհետեւ արջևում միանշան գնացինք առաջ։ Սիրելի բարեկամներ, մենք նորից եթերում ենք եւ ողջույն նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, ասում ենք բարի առավոտ, եթերում Բացենյակն է, ես համար Բացենյակում ես աշխատում եմ Անահիտ Նութաթուլի եւ Թաթուլին ուզում եմ այսպեսի մի հարց ուղղել, սիրելի բարեկամներ ջան։ Ճիշտ է Թաթուլ, որ քո աչքերը լինզաներ են։ Իհարկե, լինզաներ չեն, նորմալ աչքեր են, կարող են շատ լինզաներ դրված լինեին, բայց չէ։ Իսկ ինչպես ես վերաբերվում երբ նորաձևության նկատառումներից ելնելով ոչ թե տեսողական խնդիրներով մարդիկ գրում են լինզաներ։ Ասենք ունենան դե օրինակ հիմնականում դրանք ավելի շատ կարող են լինել, օրինակ թատրոններում հնարավոր են լինեն, օրինակ կամ լինեն ինչ որ Հելոին այսպես կոչվածի ժամանակ, երբ որ դնում են սատանայական աչքեր, բայց ընդհանրապես առօրյա կյանքում կան մարդիկ, ովքեր սիրում են կապույտ աչքեր, կարող են դնել, բայց ճիշտն ասած առհասարակ ես սիրում եմ հենց բնականը, ինչը որ կա։ Սիրելի բարեկամներ, մենք այս պահին խոսելու ենք լինզաների կիրառման ճիշտ տարբերակների մասին եւ թե ինչ են դրանք տալիս եւ արդյոք ինչ զգուշությամբ պետք է մենք մոտենանք այս գործողությանը, որպեսզի չկորցնենք կյանքում ամենաթանկը, մեր տեսողությունը։ Այո։ Եվ ես ներկայացնեմ առաջին մասը, թե դու ներկայացնես առաջին մասը, քանի որ դու սիրում ես բնական աչքեր։ Այո։ Այո, որը։ Ես սիրում եմ բնական աչքեր եւ դու ներկայացրու, ես կլսեմ։ Հարգելի բարեկամներ, կերատիտը աչքի եղջերաթաղանթի բորբոքման հիվանդությունն է, որն ուղեկցվում է ցավով եւ երբեմն հանգեցնում է կուրության։
Սա հիմնականում տանում են եզրակացությանը, թատուն ինչպես քննարկեցինք, հենց ոչ ճիշտ կիրառման տարբերակներում մենք հաճախ լիզաներ ենք գրում, որի հետևանքով հիգենայի որոշ նորմեր չեն պահպանվում, և ամենակարևոր լինզաները չի կարելի օգտագործել քնած ժամանակ, այսինքն քնելուց առաջ պետք է անպայման հանել լինզաները։ Սիրելի բարեկամներ, ստիվանդությունների կառավարման և պրոֆիլակտիկայի կենտրոնի, որը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կերատիտի հիմնական պատճառներից մեկը հենց կոնտակտային լինզաներ կրելն է։ Այսպիսով, այս խնդրով տարեկան 1 միլիոն մարդ դիմում է ԱՄՆ-ում բժշկին, և շատ դեպքերում այն հանգում է հիվանդության առաջացմանը, խորացմանը, ընդհանուր նաև վիրահատությանը, և որ ամենացավալի դեպքն է հենց կուրությանը։ Այսպիսով 38 մարդ մի ԱՄՆ-ում լինզաներ են կրում, սակայն լինզաները սխալ խնամելու արդյունքում կարող են այս հիվանդությունների առջև կանգնել։ Ինչ է պետք անել, մենք քայլերը պետք է նշենք, համաձայնես։ Այո։ Կետ առ կետ։ Կետ առ կետ նշենք եւ ասենք, լինզաները կարող են պետք է պահպանել եւ միշտ պետք է պահպանել հիգենիայի այսպես վիճակում, ինչքան էլ որ ձեզ ստահվա, բայց դրա համար անհրաժեշտ է ունենալ հատուկ այդ նյութը, որի մեջ պահպանում են լինզաները, եւ հանկարծ չմոռանաք օրինակ գիշերները քնելու ժամանակ ձեր աչքերում։ Կան նաեւ, երբ որ դուք գնում եք վերցնելու լինզաները, այնտեղ կան լինզաների ժամկետներ, թե որքան ժամանակ պետք է կրվեք օրվա ընթացքում, եւ կան ժամանակ, թե ինչքան ժամանակ ընդհանրապես առհասարակ կարող են դիմանալ լինզաները։ Այո, պետք չէ անցնել ինքնաբուժության եւ այդ լինզաները կրել, այսպես ձեզ ինքնաբուժություն նշանակեք եւ օգտվեք դրանից, դրանք արդյոք միանգամայն կբերեն դեպի վատթարացման, եւ իհարկե եթե նոր եք արդեն սկսել կրել լինզաները եւ ունեք ձեր աչքերում եւ տեսնում եք, որ այդ օրը կամ չգիտեմ ինչ որ պատճառներով բորբոքվել են կամ աչքերը կարմրել են կամ ընդհանրապես ցավ է գցում, պետք է անհապաղ դիմեք բժշկի, որովհետեւ ինչպես տատս էլ սիրում ասել, աչքի հետ խաղալ չի կարելի։ Եվ սիրելի բարեկամներ, եթե դուք զոհ եք նորաձևությանը, մոդային կամ էլ նախընտրություններին, եւ ոչ բժշկի օգնությամբ եք լիզաներ գրում, այսինքն անմիջական նախաձեռնությամբ, բժշկի ակնաբուժի անմիջական հետևականությամբ, եւ արդյունքում դուք հանգում եք դիսկոմֆորտի, ուրեմն միապաղա տարբերակներ չկան, դիմում եք ում ակնաբուժին, որպեսզի համապատասխան դեղորայքի միջոցով, եթե կա խիստ անհրաժեշտություն, եթե չկա, մի խոսքով, առանց ակնաբուժի երբեք սիրելիներս մի գրեք լիզաներ։ Ինչքան էլ որ գեղեցկությունը զարգանա, այո, սա մի քիչ այսպես վախենալու թված, բայց ես թվում է ավելի շատ օգտակար էր հենց ձեզ համար, ովքեր շատ են սիրում օգտվել լինզաներից, եղեք ուրախadit եւ հետեւողական, որպեսզի կարողանաք երկար տեսնել, ահա, եւ ժպտացեք եւ եղեք լավատես, այո։ Իսկ դա ժպիտի համար ես թվում է նաև պետք է լինի նախապայմաններ, որն էլ առաջարկում է մեր ռեժիսորը Սևկավ TV-ի միջոցով, տեսնենք ինչ են առաջարկում եւ ինչքան կարող ենք զվարճանալ։ Գնացինք։ Սիրելի բարեկամներ, մեր մեծերը, մասնավորապես տատիկներն, ասում են, որ գարնան արևին խոփնվել չի կարելի, պետք է հագնվել տաք, պետք է ուտել միրգ, բանջարեղեն եւ շատ հեղուկ խմել։ Ճիշտ են ասում, որովհետեւ հատկապես այս ժամանակաշրջանում, ինչպես առողջապահության նախարարությունից են տեղեկացնում, տարածված է գրիպի B տեսակը, որը հենց հիմնական կանխարգելման տարբերակ կարող է հանդիսանալ։ Այն դեպքում, երբ մենք պահպանենք մեր առողջությունը տաք հագուստով, իհարկե նաեւ թեյերով, այսպիսով մենք կխուսափենք մի ցավից, որը կոչվում է հենց կոկորթացավ, ամեն ինչ սկսվում է այս տարբերակից։ Ինչ են առաջարկում մեր տատիկները, մեր նախտիները տարբեր հիվանդությունների բուժման համար բնական միջոցներից պատրաստված բաղադրատոմսեր ունեն։ Եվ այսպես կոկորթի ցավն ու տոնզիլիտը բուժելու համար բաղադրատոմս առաջարկվում, որը խնդիրը վերացնում է ընդամենը 4 ժամվա ընթացքում։ առաջարկում են վերցնել թուղթ եւ գրիչ, որովհետեւ փորձել եմ ինքս եւ օգտակար է եղել։ Այո, մենք դա զգում ենք, ինչպես թվում է, ինվրա կարելի է փորձարկում նրանել այսօր։ Այո։ Եվ այսպես բաղադրության 80 գրամ աղացած չամանի սերմերի վրա լցրեք 200 միլիգրամ ջուր եւ եռացրեք 15 րոպե։ Այսինքն չամանը եւ ջուրը պարզապես եռացրեք։ Կստանաք հյուսանման զանգված, որ աղացած սուրճի տեսք կունենա։ Զանգվածը քամեք եւ ավելացրեք 50 միլիգրամ ջուր ու կրկին եռացրեք։ Կամելուց հետո բարեկամներ, հիշեցնում եմ, հեռացրեք գազօջախից եւ ավելացրեք 1 թեյի գդալ կոնյակ կամ վիսկի կամ էլ ալկոհոլ, եթե օղի եք օգտագործելու, ավելի քիչ, բարեկամներ։ Յուրաքանչյուր 30 րոպեն մեկ խմեք 1 ճաշի գդալի չափով, ընդամենը 2 ժամ անց ձեր կոկորտի ցավը կանհետանա եւ ավելի հեշտ կլինի ուտելը, սնվելը եւ խմելը։ Այսպես չամանն օգնում է, իհարկե պետք է չափը ավելի շատ չլցնենք, քան 80 գրամ, արգելի բարեկամներ, որովհետեւ այդ դեպքում արդեն այրոց կառաջացնի, կարող է նոր հիվանդություն լինել, այրված, գիտեմ,
բաց այդ բաց այո կոկորտում այո եւ հա երկրորդը հարգելի բարեկամներ եթե դուք ունեք խնդիրներ օրինակ դեմքի հետ կապված այսպես մաշկի գույնի այսպես բացման եւ ընդհանրապես այկան մարտիկ ովքեր ինձ մաշկը մի քիչ թեփոտ է եւ ուզում եք որպեսի դրանից ազատվեք ապա մեզ օգնության կարող եք գալ օրինակ վարսակով մենք շատ ենք խոսացել մեր եթերների ընթացքում եւ մեր տատիկները շատ են առաջարկել վարսակի այս մոգական ուժի մասին, բայց ինձ թվում է սա նորույթ է եւ կարող եք օգտագործել։ Ուրեմն մենք պատրաստում ենք դիմակ մաշկի համար եւ ինչպես ենք պատրաստում, վերցնում ենք 1 թեյի գդալ մեղր եւ ավելացնում ենք 1 ճաշի գդալ մածուն, 1 թեյի գդալ վարսակի ալյուր եւ 1 պտղունց աղ։ Այս ամենը լավ խառնելով քսում ենք դեմքին եւ առհասարակ այնտեղ որտեղ որ պետք է, օրինակ կարող է նաեւ այսպես վզի հատվածում եւ դիմակը պահում ենք 20 րոպեից ավել, մի փոքր ավել կամ 20 րոպեից ոչ պակաս եւ լվանում ենք գոլջերով դրանից հետո կարող եք քսել սնուցող կրեմներ որոնք կարող են այսպես փայլ եւ այս չեչոտ թեփոտ մասը հանել ձեր մաշկից։ Կարծում եմ դա նաեւ արդեն դեմքին ճերմակություն կախորդի, չէ՞, եթե վարսակեմ։ Շնորհակալություն մեր տատիկներին, իսկ մենք շարժվենք առաջ եւ ասենք, որ անիմացիոն մուլտֆիլմերն են մեր եթերում իհարկե նորից զվարճալի, ինձ թվում է նաեւ դեմքի համար, դեմքի մաշկը ձգվելու համար պետք է ժպիտ, իսկ կժպտալու դեպքում աշխատում են 17 մկաններ, որոնք կարող են զարգանալ եւ ձեր մաշկին տալ ձգված տեսք։ Անիմացիոն մուլտֆիլմ։ Բարեկամներ, նորից բացենյակի տաղավարում ենք, ասում ենք բարելուս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր ընթացքը, մեզ կարող եք նաև դիտել online տարբերակով www.fortunatv.am կայքով, այնպես որ կարող եք ունեք ընտրություն առհասարակ թե որտեղ եք, հետո չասեք, այ մարդը չի ցույց տալի մեր մոտ, դրա համար չենք տեսնում, դրա համար կարող եք նաև դարտարացում չէ։ Այո։ Եթե ուզում եք իհարկե օրը մեզ հետ անցկացնել, ապա կարող եք նաև այդ տարբերակով ընտրել։ Իսկ մենք կամաց-կամաց այսպես մոտենում ենք մեր ծրագրի ավարտին եւ ներկայացնենք հետաքրքիր մտքեր, մեծերի խոսքը, այո, որոնք կարող են այսպես օգտագործել կյանքում եւ ունենալ հետաքրքիր։ Իսկ մենք նաև մեր ծրագրի սկզբում խոսում ենք ինչի մասին, նախանձի մասին, դրա մասին ընդհանրապես պետք չէ խոսել։ Բայց պետք է իմանալ, որ դա շատ վատ երևույթ է։ Այո։ Բայց մինչ այդ Թաթուլ, ասացիր աշխարհի ցանկացած կետում, հիմա դու տեսնում ես Կիևից քեզ ողջունող Նատաշայի ձեռքը։ Այո, գծեցիր ինձ հիմա։ Ողջույն Նատաշ։ Վերջ։ Խառնվածքից զուրկ մարդը չի կարող ոչ նկարիչ լինել, ոչ բազմակողմանի մարդ, ոչ էլ ընդհանրապես մի մարդ, որն ինքնամռած կարող է տարվել գիտական կամ գեղարվեստական պրոբլեմով։ Լեոնարդո Դա Վինչին ասել։ Իսկ Լև Տոլստոյն ասել է, ես չեմ սիրում ամբարտավան մարդկանց, ովքեր իրենց բարձր են դասում մյուսներին ցայպես, ես ուզում եմ տալ նրանց ռուբլի եւ ասել իմանաս քո գինը, կվերադարձնես մանրը։ Հրանտ Մաթևոսյանն էլ ասել է, սիրելի բարեկամներ, մարդ չպետք է ինքան քաղցր լինի Թաթուլ, որ կուլ տան, ու չպետք է ինքան դառը լինի, որ թքեն։ Իսկ մեջ հայերին այսպես մեծերից մեկն էլ ասել է, բայց նրա անունը մենք այդպես էլ չունենք, թե ով է ասել, բայց հետաքրքիր էր եւ մենք ուզեցինք անպայման ասել, ով այո, ով սովոր է կեղծ լինել ուրիշների հետ, վերջ ի վերջո դառնում է անկեղծ ինքը իր հանդեպ, այնպես որ եղեք ազնիվ ինքները ձեր խղճի առաջ, որովհետեւ հետո վերևում ինչ որ մի օր աստված ոչ անի, բայց մի օր այդ օրը գալու է, կարողանաք ձեր խղճի առաջ մաքուր լինել եւ ունենալ ճիշտ դատաստան։ Այո։ Թող դու ասես, ինձ անես դուրս չկա։ Թող ես ասում, նա ես ասացի։ Սիրի բարեկամներ, այո, անկեղծությունը ծնում է միայն լավ հարաբերություններ, ջերմ հարաբերություններ, անկեղծ եղեք միմյանց հետ։ Մենք չենք մոռանում նախանձի մասին, բայց հիշեցնում ենք նաև, որ նախանձը ամենավատ երևույթն է, որը կա։ Ամփոփելով հաղորդում, մենք ուզում ենք ասել, որ պետք է ճիշտ պահեք ձեր աչքերը, խնայեք ձեր տեսողությունը, լինզաների հետ զգուշ վարվեք, երբ կյանքը գնահատեք իր բոլոր գույներով եւ հիշեք ամեն ինչ շատ ավելի լավ է, եթե մի քիչ լավատեսակ եւ մի քիչ ավելի ջերմությամբ եք վերաբերվում ձեր շրջապատին։ Իսկ զարգանալու համար մեզ նաեւ պետք է ընթերցանություն եւ գրքեր կարդալ։ Եթե այսպես։ Այո։ Առողջ եղեք։ Առողջ եղեք, շփտացեք հաճախ Թաթուլ ջան, քեզ էլ առողջություն, ինձ դուք նացեք բացենյակի, եթե լի բարեկամներ ջան, Ֆորտունայի եթերը շարունակվում է Քարից Փափուկի միջոցով։